Պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչությունում քննվող քրեական գործի քննության ընթացքում պարզվել է, որ մի խումբ անձինք առանց հատուկ թույլտվության իրականացրել են ապօրինի ձեռնարկատիր իրական գործունեություն, որի արդյունքում պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափերի վնաս։ Քրեական գործի նախաքննության ընթացքում Պետական եկամուտների կոմիտեի քննչական վարչության եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ՎԲ-ն հանդիսանալով Երևան քաղաքում գործող երկու դեղատան տնօրեն 2021 թվականի փետրվարին առանց հատուկ թույլտվության շահույթ ստանալու նպատակով զբաղվել է լիցենզավորման ենթակագործունեությամբ, Վրաստանի Հանրապետությունից եւ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանով շուրջ 300 անուն դեղորայքի ներկրմամբ եւ Հայաստանում դրանց իրացմամբ, այնուհետև որոշակի չափով գումարի վճարման խոստումով հիշել ապօրինի գործունեությանը վերջինս ներգրավել է իր մտերիմներին, որոնցից երկուսը իրենց կողմից վարվող բեռնատար ավտոմեքենայով Վրաստանի Հանրապետությունից եւ Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության մաքսային սահմանով տեղափոխել են նշված դեղորայքները եւ հանձնել ՎԲ-ի տնօրինմանը, իսկ մյուս երկուսը զբաղվել են ապօրինի եղանակով Հայաստանի Հանրապետություն ներգրված դեղորայքի պահեստավորմամբ եւ իրացմամբ։ Պետ քնչական վարչության աշխատակիցների եւ ԱԱՏ ծառայողների սերտ համագործակցության արդյունքում հստակեցվել են վերնշված անձանց կողմից պլանավորված հաջորդ խմբականակ դեղորայքի ներմուծման ժամկետները։ Ամենօրյա համատեղ հսկողական աշխատանքների արդյունքում հնարավոր է եղել կանխել դեղորայքների, Հայաստանի Հանրապետություն ապօրինի ներմուծումը եւ հետագայում դրանց շրջանառությունը, ինչպես նաեւ այլ կենցաղային իրեր, որոնք ներմուծվելուց հետո նույնպես հայտագրագրված չեն եղել։ Այս պահին նախաքնությունը շարունակվում է։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին